Մեն պարոն Ռուբինյանը առանձնապես նեղ սրտելու առիթ չպետք է ունենար, երբ նրան հստակ հարցեր էին հնչեցվում եւ պահանջում էին հստակ պատասխաններ, որովհետեւ ինքն է նշանակված այս գործընթացում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը եւ այսպիսի զգայուն եւ այսպիսի կարեւոր թեմայով պատասխանները պարտավոր էր նա ուղղակի հնչեցնել։ Բայց մենք ստացվում են, որ ապրում ենք մի իրականությունում, երբ նման կարևոր հարցով բանակցությունների սկսման վերաբերյալ մենք տեղեկատվությունը ստանում ենք Թուրքիայից, ներկայացուցիչների նշանակման մասին լուրը ստանում ենք Թուրքիայից, եւ բանակցությունները սկսելուց առաջ, օրինակ Ռուբեն Ռուբինյանը լինելով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ, որևէ միտք չի արտաբերում, չի ասում հայկական կողմից ընդհանրապես մենք ինչ օրակարգով ենք գնում, ինչ տեսլական ենք տեսնում, ինչ ակնկալիքներ ունենք, գնում մասնակցում է բանակցություններից, վերադառնում է, էլի բան չի խոսում եւ մի հատ էլ զարմանում ու նեղանում է, որ մենք իրեն հարցեր ենք ուղում։ Բա իհարկե պետք է այդ հարցերը հնչեցվեն։ Դուք նույնիսկ Սփյուռքի հետ համապատասխան աշխատանք չեք տարել։ Դուք այսօր որևէ պատկերացում ունեք Սփյուռքը ինչ կարծիք ունի այս գործընթացների վերաբերյալ։ Չունեք, որովհետև այդ գործընթացները տեղի չեն ունենում։ Այստեղ խոսվեց իհարկե կարգավիճակի մասին, ես կարծում եմ այս հարցը շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, թե ի վերջո ինչպիսի լիազորություններ է օժտված Ռուբեն Ռուբինյանը։ Օրինակ մենք կարդացինք, որ Սեդար Քլիչը նշանակվել է հատուկ հրամանագրով, այսինքն Էրդողանը հրամանագիր է ստորագրել, որտեղ նշանակված է վերջինս որպես այս բանակցություններում ներկայացուցիչ։ Միջայլոց հատկանշական է, որ այդ թարգմանությունների հետ կապված լրջագույն հարցեր են եղել, օրինակ մի դեպքում թարգմանվել է որպես Հայաստանի Հանրապետությունում Թուրքիայի Հանրապետության ներկայացուցիչ, մի դեպքում այլ ձև է թարգմանվել։ Այսինքն այն ժամանակ, երբ մենք թարգմանական այս նրբությունների մեջ քննարկումներ ենք ծավալում եւ զուգահեռ ուզում ենք հասկանանք, թե որտեղ է Հայաստանի Հանրապետության հատուկ ներկայացուցիչի հրամանագիրը, մենք այդպես էլ չենք գտնում։ Եվ նորմալ է, երբ հարցում ենք, բա որտեղ է հրամանագիրը, ինչպիսի հրամանագիր կա եւ դրա մասին էլ եք լռում։ Հիմա երբ խոսում ենք, թե ընդհանրապես հնարավոր է արդյոք առանց նախապայմանների գնալ բանակցությունների կամ շարունակել բանակցություններ, ակնհայտ է, որ Էրդողանական Թուրքիան այն Թուրքիան չէ, որի հետ կարելի է նույնիսկ ակնկալել, պատկերացնել, որ կարելի է առանց նախապայմանների կամ մի փոքր օգուտով դուրս գալ այս բանակցություններից, իհարկե ոչ։ Պարզապես բացեք քարտեզը եւ տեսեք, թե ինչպիսի ծավալապաշտական քաղաքականություն է վարում Էրդողանական Թուրքիան, տեսեք, թե ինչպիսի քաղաքականություն է վարում Սիրիայում, Իրաքում, Լիբիայում եւ ինչպիսի իրեն այսպիսի հատուկ լոկոմոտիվի դերեց տանձնել թուրքական աշխարհի առաջմղման գործում, եւ հետեւաբար հասկանանք, որ առանց նախապայմանների ուղղակի դժվար է պատկերացնել այս բանակցությունների առաջմղումը կամ հարաբերությունների կարգավորումը։ Եւ մեկ կարեւոր անդրադարձ նաեւ այս համատեքստում, այսօր իրականության մեջ չկան առանձին հայ-թուրքական բանակցություններ կամ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում։ Այդ հարաբերությունները ուղղակի կապված են հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ։ Այսինքն ստեյության ինչ է ասում թուրքական կողմը, եւ չի էլ թաքցնում, ասում է, մենք սինխրոնիզացնում ենք մեր աշխատանքը Ադրբեջանի հետ։ Եթե ուզում եք մեզ այդ հարաբերությունները կարգավորել, նշանակում է, որ պետք է ադրբեջանական կողմի հետ ձեր հարաբերությունները կարգավորեք։ Իսկ ադրբեջանական կողմն էլ կարծես թե չի թաքցնում, թե ինչպիսի ակնկալիքներ ունի Հայաստանի Հանրապետությունից։ Ակնկալիքը որն է? Սպառնալիքներ, պահանջներ, այդվում այսպես կոչված միջանցքի եւ այլ տարածքային նկարտումների տեսքով, այդվում նաեւ տարածքային ամբողջականության ճանաչման տեսքով։ Հետևաբար դիտարկել առանձին հայ-թուրքական հարաբերություններ մեղմ ասած շատ նաիվ է։ Այս բանակցություններից առաջ տեղի ունեցել նաեւ Ալիևի ասուլիսը, հարցազրույցը, որտեղ մի քանի մտքեր են հնչեցվել, եւ ես կուզենայի դրանց էլ անդրադառնալ։ Նախ Ալիևը ակնհայտ անարգալից վերաբերում է ցուցաբերում անվտանգության ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5-ից 3 մշտական անդամների հանդեպ փոշակի է ուղարկում ՀԱԿ-ի խմբի համանախագահներին, իսկ միջնորդ երկրները եւ Հայաստանի իշխանությունը, որ անվերջ հայտարարում է համանախագահության միջնորդության բանակցությունը վերսկսելու անհրաժեշտության մասին, ինչ են անում, ուղակի լռում են։ Ալիևը սպառնում, վերշնագիր է առաջ քաշում, տարածքային հավակնություններ է արտահայտում Հայաստանի նկատմամբ, իսկ Հայաստանի իշխանությունն ինչ է անում, իհարկե ձևացնում է, թե չի էլ նկատել այդ ամենը։ Փաշինյանը բողոքում է, որ խաղաղության դարաշրջանը կառուցել է ամուր նյարդեր է պահանջում։ Հիմա հարցը ուզում ձեզ տալ։ Իրականում այս դիվանագիտության մասին որոշակի պատկերացումներ ունեցող մարդիկ ինչ է կարծում։ Ձեզ որքան ժամանակ է պետք, որպեսզի այս հայտարարություններին
արձագանքեք։ Եվ կա արդյոք գիտակցում, որ ձեր չարձագանքելով արդեն իսկ ամենաթողության եք հասցրել եւ հիմա էլ այդ ամենաթողությունը բազմապատկում եք։ Հնարավոր է արդյոք որ պետության հանդեպ բառացի սպառնալիքներին չարձագանքել։ Հնարավոր է արդյոք այս իրավիճակում չաշխատել միջնորդերի հետ եւ չասեք, որ աշխատում եք դիվանագիտական խողովակներով, որոնք ու մենք ուղղակի դա չենք տեսնում, որովհետեւ Ալիևի, այսպես ասած, դիվանագիտական խողովակներով չէ սպառնալիքները կամ հայտարարությունները հնչեցնում, բաց հրապարակային են, հետեւաբար կարող եք նաեւ պատասխանել։ Ես էլ չեմ խոսում այն մասին, որ Ադրբեջանի նախագահ խոսում է արդեն ճանապարհների վերաբերյալ համաձայնություն հասնելու վերաբերյալ եւ դրան էլ որևէ ձեւ չեք արձագանքում։ Եվ արդյունքում ինչ ենք տեսնում, որ պարբերաբար կրկնվում են սրացումները, սադրանքները, անվտանգային նորանոր խնդիրներ ու սպառնալիքներ են հանդես գալիս եւ դրան միակ հակազդելու բանաձևը, այսպես ասած, ամուր նյարդերն են, ուրիշ ոչինչ, ուրիշ խելամիտ տրամաբանություն, քաղաքականություն, որպես այդպիսին գոյություն չունի։ Այստեղ առավոտյան հարցեր հնչեցվեցին, թե ենթադրենք ձեր այս գործողությունը ում շահերից է ելնում, ձեր այս գործողությունն արդյոք Հայաստանի Հանրապետության շահերից է ելնում։ Հիմա ուզում եմ հարց տալ, դուք օրինակ Վաղարշակ Հարությունյանին հանդիպելու առիթ ունեցել եք։ Եթե հանկարծ այդպես ստացվի, հիմա նա Ռուսաստանում է, գնաք Ռուսաստան եւ Հայաստանում է դեռ, ուրեմն շատ ավելի լավ, ավելի հեշտ կարող եք այդ հանդիպումը կազմակերպել։ Գնացեք, ասեք, պարոն Վաղարշակ Հարությունյան, այդ հուշագիրը, որ ստորագրում էիք, ում շահերից ելնելով էիք ստորագրում։ Հաստատ Շուռնոցու շահերից չէր ելնում այդ պայմանագրի ստորագրումը, հաստատ Դավիթ Բեկցու շահերից չէր ելնում այդ պայմանագրի ստորագրումը, որովհետև Շուռնոցին իր տներուն ուղակի հանձնել է այդ հայտարարության հետևանքով, որովհետև Դավիթ Բեկցին ունենալով իր ձեռքին վկայականներս մասնավոր սեփականության չի կարողանում օգտագործել, որովհետև Վաղարշակ Հարությունյանը հանձնել է։ Հիմա խնդրեմ ինձ բացատրեք, ձեր իշխանության ներկայացուցիչ Վաղարշակ Հարությունյանի ստորագրած հուշագիրը ո՞ր երկրի շահերից էր բխում։ Կամ եկ այլ դրվագ ներկայացնեմ, երբ Նիկոլ Փաշինյանը վերջերս նախորդ տարեվերջին ասուլիս էր տալիս եւ մեկը մեկին կրկնում էր ադրբեջանական թեզերը, Այն բանաձևի ներքով, որ Շուշին դժգույն եւ դժբախտ է, հիմա այդ տրամաբանության ներքո ուստեղությունը ինչ է ասում, ասում է Արցախը արդյոք միայն հայկական է։ Եվ ավելի հեռուն է գնում ու ադրբեջանական կոնկրետ թեզերը առաջ քաշում, ընդհուպ միջև հասնելու ու ասելու, որ չկա գործնական եւ տեսական որևէ հնարավորություն, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմից դուրս։ Արցախի ինքնորոշման իրավունքի վրա դուք ամբողջությամբ խաչ եք քաշում։ Լրություն դահլիճում, Հարգելի գործընկերներ։ Եվ մեկին մեկ կրկնելով ադրբեջանական թեզերը Նիկոլ Փաշինյանը, ո՞ր երկրի շահերին է սպասարկում։ Երբ ազգային ժողովի նախագահ խոսում էր այն մասին, որ գերիներն ինձ համար չկան, ես այդ հարցը արդեն մոռացել եմ, ես այստեղ հենց այս ամբյոնից կանգնած ձեզ ասել եմ, ձեր դիրքորոշումը հայտնեք։ Կամ դուք դատապարտում եք այդ հայտարարությունը, կամ ստորագրում եք այդ հայտարարության տակ։ Ըստ էության դուք չեք դատապարտել այդ հայտարարությունը, հետևաբար դուք ընդունում եք, որ ձեզ համար էլ գերիները չկան, եւ խնդրեմ ինձ նաեւ բացատրեք, թե Ալեն Սիմոնյանի այդ հայտարարությունը եւ ձեր ամբողջական հանդուրժողականությունը այդ հայտարարության նկատմամբ ո՞ր երկրի շահերից են բխում։ Այստեղ մարդիկ կան իհարկե, որ հավանաբար ինքնակրթության կամ զարգացման մղումներով եւ ցանկությամբ իմ գործընկերների հոդվածներն են կարդում, դա իհարկե խրախուսելի եւ ողջունելի է։ Այո, Հայաստանը միշտ այո, պետք է այդ հնարավորությունը տեսնել տարանցիկ երկիր լինելու, բայց պետք է նաեւ ռիսկերը տեսնել։ Այս պահին Հայաստանը իր քաղաքական եւ դիվանագիտական կապիտալի ամենացածր շեմում է գտնվում, եւ այս բանակցությունները, որ հենց հիմա սկսվում են, կարծում եմ, այսպես ասած, տնտեսական օգուտի ներքո կարող են փորձել ձևավորել ակնկալիքներ, բայց դրա դիմաց մեր կորուստները քաղաքական առումով շատ ավելի մեծ են լինելու։ Հետևաբար, այո, մեր պարտքն է այդ բոլոր հարցերը հնչեցնել, սպառնալիքների մասին խոսել, եւ ձեր նաեւ ուղիղ պատասխանատվությունն ու պարտականությունն է հայ ժողովրդի առաջ հաշվետու լինել, այդ դիսկուրսը ծավալել հավուր պատշաճի, ձեր օրակարգը ներկայացնել, ինչպես նաեւ այդ դիսկուրսը ծավալել ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ նաեւ Սփյուռքում։